Mirkeviç, Zora. Ha. Devoşan Asmagi Mirkeviç, gücü sormuşsun seni. Asıl böyle bir şartlar var. Ես տարի առիթներ եմ շարտադրում, հաստատ նորից առիթներ շարտադրում են հանդիպելու։ Այս անգամ առիթը մենք նախատեսել էինք 3 անցկացնել այս միջոցառումը, ուղղակի ինչ որ պատճառներով ստացվեց, որ ես այսօր ենք անում։ Ուրեմն մեր ցուցահանդեսը Եվայի, մեր Եվա Բաղդասարյանի գեղանկարչական աշխատանքների ցուցահանդեսը ինքը նվիրում է երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Այստեղ Եվայի աշխատանքների մասին քիչ հետո մեր Հրազդանի հայտնի բանաստեղծուհի Սուրեն Դավթյանը ներկայացնի աշխատանքին։ Ինքը հատուկ, էդել ասեմ, ինքը հատուկ իր բուկլետի մեջ ակրոստիկոս է նվիրել Եվային։ Հիմա մի երկու բառով էլ մեր Սուրենը կներկայացնի Եվային եւ շնորհակալ եմ։ Սկսենք։ Հայերիներս, ճիշտ ասած, Եվա Բաղդասարյանի ծանոթությունը պարտական ենք Հարգարժան Աշոտ Սարգսյանի, մեր սիրելի ռեժիսորին, Աշոտի ընկերն է Եվայի հայրիկը, Մամվելը, չէ՞, Մամվելը, հա, նախին դերասան, շատ հետաքրքիր անձնավորություն, եւ այդ շփման ընթացքում իմացա, որ Եվան նկարում է։ Այսինքն հայտնաբերեցի Հրազդանում հագնված գեղեցկուհի նկարչուհի եւ մեր Հարգելի Գևորգյանին երբ որ առաջարկեցի, որ ներկայացնենք անհատական ցուցահանդեսը, որտեղ մինչ այդ Եվան ուսանող տարիներին արդեն ունեցել է ցուցահանդեսներ համատեղ ընկերների հետ, 3 ցուցահանդես են ունեցել, փորձեցինք մեր ձեր բոլորին եւ մեզ ներկայացնել մեր երիտասարդ գեղանկարչուհու հոգևոր աշխարհը, որը ինձ շատ-շատ հուզեց իր անկեղծությամբ, իր գունային հետաքրքիր համադրումներով, որ ասենք ես իրոք կես դար ապրելուց հետո չէի տեսել ոչ մի նկարչի մոտ այդ ձև հետաքրքիր գունային համադրումներ, նատյուրմորտների, ծաղիկների շքեղություն ու տենց անկեղծություն, երևի քո հոգու, ոչ թե երևի հենց քո հոգու ամբողջ ներկապանակը դու ներկայացնում ես հիմա։ Եվ շնորհակալ ենք քեզ, եւ շնորհավորում ենք։ Երկամ նորալ։ Դե համեցեք։ Խնդրեմ։ Ապեր դու ջոգում ես, որ հրավոր մեր մոտ հրավոր ծորտա։ Բայց ի՞նչ է ծորտա։ Հասարան դրանց ես։ Եվ լա էլի ապեր։ Բայց Արե որ գավանեք։
Վերջին ապրիլյան քառորդյա պատերազմի հետ, եթե նկատում եք, տխուր իր զինվորին սպասող մոր աչքեր են, որ չգիտի իր որդին, որ ճանապարհն է ու սպասում է իր որդուն։ Անկեղծ ես տենց վերջնական իրան տենց վրցին չեմ տվել, քանի որ շատ ծնողներ կան, որ սպասեցին իրենց երեխաներին, բայց չեկան։ Չուզեցա, որ իմ մայրիկն էլ իրա երեխային կարոտ մնա, դրա համար պենց տխուր նկար ստացվեց, բայց ոչ ասենք որդուն կորցրած էլի ծնողի նկար։ Ուղղակի ինքը պենց զինվորի մոր կերպար է։ Առաջկա ինչ-որ ցուցահանդեսներ կամ ինչ-որ ցուցահանդեսներ։ Երջանենք եմ, երբ որ տխուր եմ։ Ամեն անպայման, չէ, մեջ տեղը չէ, կամ որ երջանենք եմ, կամ տխուր եմ։ Եթե նայեք նկարներին, կամ շատ մուկ գույներով նկարված նկարներ, երևի արդեն պարզ է, որ հոգիս խառնված է, այդ ժամանակ եմ նկարել, ուրախն էլ, դե իր գույներն ունի։ Տալիս եմ նկարին ու ես ինձ լավ եմ զգում արդեն, ամբողջությամբ տալիս եմ նկարին։ Փոքր կներկայացնեք օրինակը ձեր համար այս ցուցահանդեսը։ Նկար էր սպասում էի, որ ես ժամանակին հնարություն եմ ունեցել, այսինքն այդպեսի այդպես դասավորվել, որ Եվան աշակերտել է ինձ մոտ մի տարի ու կես։ Եվանուհետև սովորել եմ Անկարճական ինստիտուտի նկարչական ֆակուլտետում։ Իհարկե իմ համար ակնկալ չեմ, որովհետև նորմալ ցույց պարապմունքները անցկացնելու արդյունքում մենք միշտ ակնկալում ենք, որ 20-ից որևէ մեկը, գուցե ոչ բոլորը, բայց մի քանիսը գոնե պիտի ցուցադրվեն, ինքնադրսևորվեն դրանով։ Այսօր իհարկե իմ համար անակնկալ չէր, ես շատ ուրախ եմ, ես սպասում էի երբևէ, որ Եվայի առիթ կունենամ Եվայի աշխատանքները տեսնելու, շատ ավելի լավ, որ մեր թանգարանի
Հովանավորությամբ կազմակերպվեց գեղեցիկ միջոցառումը նաև մեր քաղաքի կյանքում, որպես երևույթ ես գնահատում եմ հրաշալի, երիտասարդ նորավարտ մասնագետ ուսանողները հնարավորություն են ցուցադրվելու։ Ընդ որում ասեմ, որ որևէ հիմնարկում, որևէ այսպիսի թանգարանում կլինի, պատկերասրահում կլինի, նկարչական դպրոցում կլինի, որովհետև նրանք խնդիր չունեն, բոլորը կարող են իրենց ցուցահանդեսները բացելով ինքնադրսել։ Կարևոր վերջինաշով առաջին քայլն է ստեղծագործող մարդու համար, և դրանից հետո այդ դրական իմպուլսները, որը պետք է նպաստի նրա ստեղծագործական աշխատանքին, ինքնաբացահայտման, ինքնաիր ասելիքի ասելուն, վերջինաշով արդեն եթե դրանք չկան, ստացվում է այնպես, որ մարդ անիմաստ կրթություն է ստանում ու ոչ մի բան, ուրիշ բանով ազգանում։ Շատ լավ երևույթ է, շնորհավորում եմ մեր Եվային, իմ սիրելի աղջկան, աշակերտուս, շնորհավորում եմ, առաջի քայլը թող այսպեսին լինի, բայց ակնկալում եմ, որ հետագայում մենք առիթ կունենանք ականատեսը լինել նրա ավելի հասուն աշխատանքներին ցուցահանդեսներում, մեր քաղաքային ցուցահանդեսներում միշտ կընդգրկենք նրա աշխատանքները այլևս, և հույս ունեմ, որ առիթը կունենանք դեռևս բազում անգամներ մեր սիրելի Եվային շնորհավորելու։ Այսքանը, մեծ հաջողություններ եմ մաղթում, ստեղծագործական անձնական հաջողություններ եմ մաղթում մեր աղջկան։ Խնդրեմ։ Այսքանը։ Ցուցահանդեսներ շատ են կազմակերպում, ուղղակի թանգարանի պայմաններից ելնելով, քանի որ չի ջերուցվում, մենք մեր ցուցահանդեսները սկսում ենք մայիս ամսից մինչև հոկտեմբեր ամիսը, և ընդառաջում ենք երիտասարդ ստեղծագործողներին մեր թանգարանում ներկայացնել իրենց։ Այսօրվա ցուցահանդեսը ներկայացնում է Եվա Բաղդասարյանը, մեր երիտասարդ գեղանկարչուհիներից, Ռազդանցի, և ինքը իր ցուցահանդեսը, հատկապես իր ծաղիկները նվիրում է երեխաների պաշտպանության միջազգային օրվան, հենց այդ օրվա կապակցությամբ կազմակերպել ենք այսօրվա ցուցահանդեսը։ Հեռանկարային նկարչուհի է, մեծ ապագա է սպասում իրեն, այդ մասին իրեն այստեղ խոսվեց, ներկայացրեց իր սկզնական շրջանի իր ուսուցիչ Վարան Մելիքսեթյանը։ Ցանկալի է, որ այսպիսի մենք կոչ ենք անում ցանկացած ստեղծագործողի Հրազդանի երկրագիտական թանգարանում, ունենք հնարավորություն ներկայացնելու ցանկացած ժամանակ, այս ասում եմ մայիս-հոկտեմբեր ամիսներին, ընթառաջելու և ներկայացնելու իրենց ցուցահանդեսներով։ Ուրախ ենք։ Օրինակ ձեզ ո՞ր մի նկարը դուր եկավ, և ասենք ինչու։ Դուր եկավ ծաղիկին, հատկապես Կարկաշը։ Ընդհանուր գեղեցիկ է, ասենք ես որպես, քանի որ նկարիչ չեմ, այդ շատ ես մի ձեր չեմ կարկաշը, բայց ծաղիկին է շատ։ Նկարչուհու մոտեցման ձևն ինչ շատ դուր եկավ,
իհարկե նախապատվությունը տալ որևէ ստեղծագործության չի կարելի։ Ինձ դուր են գալիս այն նկարները, որ ակամայից բանը մնացել են թերավարտված։ Այդ թերավարտվածությունը թերավարտվածությունը ինքը իրանով ակամայից ոչ է բերում։ Հատուկ ոչ թերավարտ ոչ։ Ուղղակի ես կցանկանայի Եվա Բաղդասարյանին, որ այդ թերավարտ նկարները, որ ակամայից են ստացվել, ինքը դա գիտակցի, մարսի և այդ տեսակ ոչ ստեղծի։ Իր մոտ այդ ոչը լավ է ստացվում։ Հետո այդ թերավարտ նկարների մեջ մի տեսակ հոգեշաղախ կա։ Շատ-շատերը միտումնավոր չեն կարում հասնել այդ որակին, իր մոտ ակամայից ստացել է, ցանկանում են, որ ինքը գիտակցաբար դա վերլուծության ենթարկի և իր հետագա ստեղծագործության մեջ դա հատուկ ձեռագիր սարքի, այ այդքանը կցանկանայի ասել։ Ուրեմն, իմ կարծիքը Եվա Բաղդասարյան նկարչուհու մասին հետևյալն է, որ Եվան նախ խոստումնալից, առաջին քայլերում խոստումնալից, այսպես ասած, դեպի ապագա գնացող նկարչուհի է, և ելնելով նրա շատ կտավներից, որ նայեցինք արդեն նկարներից, հասկացա մի բան, որ այն ճապոնական թեթև գունային լուծումներով ստացված արդեն ի հայտ եկած արդեն մեզ շատ հայտնի նկարչությունը մի քիչ հայկականացված, այսինքն Չարենցյան խոսքերով ասած են, որ ասում են մեր լեզուն կոպիտ է ու բարբարոս առնական է, կոպիտ, բայց միևնույն պահին, այսինքն այն ուրիշ ապրածների, ուրիշ ոճերի, այդ մեր ազգային այդ կոշտության, խրոխտության, հպարտության այդ միասին միաձուլված խառնվելով, ասենք եվ այի մոտ ծաղիկները ստացվել են մեկ այլ, այսպես ասած, մութի մեջ ինքը ցավի տարապանքի մեջ ինքը նորից ծաղիկա, գունային այդ գամայի մեջ, ասենք այդ լուծումներում, գունային լուծումներում, մեկ էլ տեսնում ես ընդհանուր շաղախվեց գունային այդ ողջ գաման ու հանկարծ ստացվեց մի նյութական, ինչ-որ առարկայական մի պատկեր կամ ասենք ծաղիկներ, դիմանկարներն են շատ հետաքրքիր, նույնիսկ հետաքրքիր են նրա այսպես ասած անավարտ դիմանկարները, ինչքանով զարմանալի է, ասենք որ դիմանկարը թվում է թե լրի բարված չի, բայց դա ավելի կատարյալ ստեղծագործություն է, քան շատ նկարիչների մոտ, երբ որ նկարը ամբողջական ավարտուն վիճակի է, և ես կուզենայի, որ ինքը նկարեր ավելի շատ այդ հոգևոր հողի վրա, այսինքն ասած հոգևոր հողի վրա, հոգևոր դաշտի վրա, որտև ներսից և այ մոտ շատ գեղեցիկ են այդ գունային աշխարհը, գունային նյութական աշխարհի լուծումը, մի խոսքով ողջունում եմ, շնորհավորում եմ և ային մեզ բոլորիս, նրա ծնողներին, ուսուցչին, մեր երազանցներին, որ արդեն ունենք այսպիսի ճանապարհ ընթացող նկարչուհի, որն է Եվա Բաղդասարյան, ես ողջունում եմ, շնորհակալություն։ Ժորա, Երեխաների պաշտպանության օրվա հետ կապված Հրազդանի երկրագիտական թանգարանում տեղի ունեցավ Հրազդան քաղաքի երիտասարդ նկարչուհի Եվա Բաղդասարյանի գեղանկարչական աշխատանքների ցուցահանդեսը։ Երիտասարդ նկարչուհու նկարները բազմաժանր էին և ամեն մի նկար իր խորհուրդն ուներ։ Զինվորի մայր նկարի միտքը Եվայի մոտ ծնվել էր քառորյա պատերազմից հետո։ Եթե նկատում եք, տխուր իր զինվորին սպասող մոր աչքեր են, որ չգիտի իր որդին, որ ճանապարհն է ու սպասում է իր որդուն։ Անկեղծ ես տենց վերջնական իրան տենց վրցին չեմ տվել, քանի որ
Շատ ծնողներ կան, որ սպասեցին իրենց երեխաներին, բայց չեկան։ Չուզեցա, որ իմ մայրիկն էլ իրա երեխային կարոտ մնա, դրա համար պենց տխուր նկար ստացվեց, բայց ոչ ասենք որդուն կորցրած էլի ծնողի նկար։ Ցուցահանդեսը բավականություն պարգևեց ներկաներին, ոմանք էլ կիսվեցին տպավորություններով։ Այսօրվա ցուցահանդեսը ներկայացնում է Եվա Բաղդասարյանը, մեր երիտասարդ գեղանկարչուհիներից, Ռազդանցի, և ինքը իր ցուցահանդեսը, հատկապես իր ծաղիկները նվիրում է երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Հենց այդ օրվա կապակցությամբ կազմակերպել ենք այսօրվա ցուցահանդեսը։ Հեռանկարային նկարչուհի է, մեծ ապագա է սպասում են։ Նկարչուհու մոտեցման ձևն ինչ շատ դուրեկավ։ Իհարկե, նախապատվությունը տալ որևէ ստեղծագործության չի կարելի։ Ինձ դուր են գալիս այն նկարները, որ ակամայից մնացել են թերավարտված։ Թերավարտվածությունը ինքը իրանով ակամայից ոչ է բերում։ Հատուկ ոչ, թերավարտ ոչ։ Ուղղակի ես կցանկանայի Եվա Բաղդասարյանին, որ այդ թերավարտ նկարները, որ ակամայից են ստացվել, ինքը դա գիտակցի, մարսի և այդ տեսակ ոչ ստեղծի։ Իր մոտ այդ ոչը լավ է ստացվում։ Հետո այդ թերավարտ նկարների մեջ մի տեսակ հոգեշաղախ կա։ Շատ-շատերը միտումնավոր չեն կարող հասնել այդ որակին, իր մոտ ակամայից ստացել է։ Ցանկանում եմ, որ ինքը գիտակցաբար դա վերլուծության ենթարկի և իր հետագա ստեղծագործության մեջ դա հատուկ ձեռագիր սարքի, այդքանը կցանկանայի ասել։ Առաջին քայլերում խոստումնալից, այսպես ասած, դեպի ապագա գնացող նկարչուհի է, և ելնելով նրա շատ կտավներից, որ նայեցինք արդեն նկարներից, հասկացա մի բան, որ այն ճապոնական թեթև գունային լուծումներով ստացված, արդեն ի հայտ եկած, արդեն մեզ շատ հայտնի նկարչությունը մի քիչ հայկականացված, ասենք Չարենցյան խոսքերով ասած, այն որ ասում են մեր լեզուն կոպիտ է ու բարբարոս, առնական է, կոպիտ, բայց միևնույն պահին, այսինքն այն ուրիշ ապրածների, ուրիշ ոճերի, այդ մեր ազգային այդ կոշտության, խրոխտության, հպարտության այդ միասին միաձուլված խառնվելով, ասենք Եվայի մոտ ծաղիկները ստացվել են մեկ այլ, այսպես ասած, մութի մեջ ինքը, ցավի տարապանքի մեջ ինքը նորից ծաղիկա, գունային այդ գամայի մեջ, ասենք այդ լուծումներում, գունային լուծումներում մեկ էլ տեսնում ես ընդհանուր շաղախվեց գունային այդ ողջ գաման ու հանկարծ ստացվեց մի նյութական, ինչ-որ առարկայական մի պատկեր կամ ասենք ծաղիկներ, դիմանկարներն են շատ հետաքրքիր, նույնիսկ հետաքրքիր են նրա, այսպես ասած, անավարտ դիմանկարները, ինչքանով զարմանալի է, ասենք որ դիմանկարը թվում է թե լրի բարված չի, բայց դա ավելի կատարյալ ստեղծագործություն է, քան շատ նկարիչների մոտ, երբ որ նկարը ամբողջական ավարտուն վիճակի է։ Մինչ այդ Եվան ուսանող տարիներին արդեն ունեցել է ցուցահանդեսներ համատեղ ընկերների հետ, 3 ցուցահանդես են ունեցել, փորձեցիք մեր ձեր բոլորին և մեզ ներկայացնել մեր երիտասարդ գեղանկարչուհու հոգևոր աշխարհը, որը ինձ շատ-շատ հուզեց իր անկեղծությամբ, իր գունային հետաքրքիր համադրումները, որ ասենք ես իրոք կես դար ապրելուց հետո չէի տեսել ոչ մի նկարչի մոտ այդ ձև հետաքրքիր գունային համադրումներ, նատյուրմորտների, ծաղիկների շքեղություն, ուտենց անկեղծություն, երևի քո հոգու, ոչ թե երևի հենց քո հոգու ամբողջ ներկապանակը դու ներկայացնում ես հիմա, և շնորհակալ ենք քեզ, և շնորհավորում ենք։ Այսօրվա բացված ցուցահանդեսը անակնկալ չէր Վահրամ Մելիքսեցյանի համար, ում մոտ Եվան սովորել է նկարչություն։ Իմ համար անակնկալ չէ, որովհետև նորմալ սպարապունքները անցկացնելու արդյունքում մենք միշտ ակնկալում ենք, որ 20-ից որևէ մեկը, գուցե ոչ բոլորը, բայց մի քանիսը գոնե պիտի ցուցադրվեն, ինքնադրսևորվեն դրանով։ Սպասում էի երբևէ, որ Եվայ առիթ կունենամ Եվայ աշխատանքները տեսնելու, շատ ավելի լավ, որ մեր թանգարանի հովանավորությամբ կազմակերպվեց գեղեցիկ միջոցառումը նաև մեր քաղաքի կյանքում, որպես երևույթ ես գնահատում եմ հրաշալի, երիտասարդ նորավարտ մասնագետ ուսանողները
հնարավորություն են ցուցադրվելու։ Սա պատանի նկարչուհու առաջին քայլերն են։ Եվայի միակ ցանկությունը այն է, որ ներկայիս երիտասարդները չմոռանան իրենց արմատները և հիշեն, որ մենք ուժեղ ենք և գրով, և զորքով, և հավատով, և մշակույթով։